Բարի երեք այսօր ուրբաթը 22-22 է, մենք սկսում ենք հայկական ուրբաթը։ Սելյուր տայտոներ, սա այս տարվա վերջին հայկական ուրբաթն է և մենք բնականաբար կամփոփենք անցնող 2017 թվականը։ Դուք գիտեք, որ մեր ընդդիմությունը և իշխանությունը 2017 թվականը լրիվ տարբեր գույներով են նկարագրում, եթե վերցնենք իշխանության տեսակետը, ապա այս տարի շատ մեծ տնտեսական աճ է եղել, մոտ 7% տնտեսական ակտիվություն է սպասվում, 7%-ից ավել արտահանումը 2 միլիարդը ավելացել է, մենք գիտեք ունեցանք պարլամենտական ընտրություններ, իշխանությունները ասում են, որ առաջին անգամ մեր պատմության մեջ մենք կարողացանք համապետական ընտրություններ անել և առանց ցնցում, առանց ցույցերի բախումների անցնել, սա նույնպես շատ լուրջ ձեռք բերում է մեզ համար, և դու գիտեք, որ Եվրոպայի հետ մենք ընկեցինք պայմանագիր, իշխանությունները ասում են, ահա, մենք բացեցինք նաև եվրոպական հեռանկարները Հայաստանի համար, և մեր արտաքին քաղաքականությունը դիվերսիֆիկացվել է, ահա, այն նվաճումները, որոնք ներկայացնում է իշխանությունը, ընդդիմությունը հակառակ փաստակներն է բերում, նրանք ասում են, որ ընտրությունները կեղծվել են, եղել են ընտրակաշարքի դեպքեր, վարչական լծակի դեպքեր և ընդհանրապես այն համակարգը, որով մենք ընտրում ենք, ոչ մեծամասնական, ոչ համամասնական, դա խայտառակություն էր և ընտրությունները շատ վատն էին։ Տնտեսական աճի առումով նրանք ասում են, որ թանկացումներ են երկրում, առաջին անհրաժեշտության ապրանքները մոտ 15% թանկացել են այս տարի, մարդկանց եկամուտները չեն ավելացել, թոշակները, աշխատավարձերը չեն բարձրացել, իսկ այդ տնտեսական աճը ժողովուրդը իր վրա չի զգում, որովհետև այն չունի ընդհանրապես որակ։ Եվրոպական պայմանագրի մասին մեր ընդդիմադիրները ասում են, որ իշխանությունը ստեղ նույնպես բլեֆ անում, այդ պայմանագիրը չի տալիս այն հնարավորությունը, որ մենք դիվերսիֆիկացնենք մեր արտաքին քաղաքականությունը, այն պարզապես մի քիչ ավելի որակական նոր հարթության մեջ է դնում մեր և Եվրոպայի հարաբերությունները։ Ահա, այսպիսի երկու իրականություն են ներկայացնում ընդդիմությունը և իշխանությունը, սիրելի տարտողներ, իսկ թե որտեղ է ճշմարտությունը, մենք այսօր կփորձենք պարզել ողջ տարին քաղաքական պրոցեսներին հետևող լրագրողներից։ Մեր առաջին հյուրը առավոտ արցանցի խմբագիր Աննա Իսրայելյան, խնդրեմ դուք Իսրայելյան։ Շնորհակալություն հավելելու համար։ Ընդդիմությունը և իշխանությունը 2017-ի լրիվ հակառակ պատկեր են ցույց տալիս։ Ինչպես ամեն տարի։ Թե տնտեսական, նույն երեք գլխավոր բան ունենք այս տարի, հա, ընտրությունները, տնտեսությունը և Եվրոպայի հետ համաձայնագիրը։ Այ որտեղ է ճշմարտությունը։ Բանալ կերևամ, եթե ասեմ ճշմարտությունը միշտ մեր տեղում, հա, այդ բանը արդեն տարօրված պատասխան է, բայց գիտես Պետրոս, այս տարվա առանձնահատկությունը, որ իրանք տարբեր պատկերներ են տարբեր Հայաստանը ներկայացնում և բոլորս ենք այդ տարբեր Հայաստանը տեսնում, ասենք հետևելով կամ գուցե որոշակի լրատվամիջոցների և մեր իրական կյանքում միտեղ, հա, այո, դա նորմալ է, բայց ինձ, այսինքն արդեն սովորել եք, նորմալ չի, սկալ ասացի, բայց ինձ համար այս տարի ավելի առանձնահատուկ էր ու կարևոր էր մեկ այլ հանգամանքով, որ վերջապես քաղաքական ուժերից մեկը իր վրա վերցրեց, այսպես ասած, համարձակությունը, գուցե ոչ ժողովրդը հաճո լինելու գնով մարդկանց ասելու, որ այդ ինչ-որ նախաբանում ասում էր, որ ընտրությունները կեղծվել են և այլն, որ անընդհատ ընդունված էր մինչև այս տարին, հա, մինչև այս տարվա ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունները միշտ դրա մեջ մեղադրել իշխանությանը։ Այս անգամ ասաց, որ դուք եք կեղծում, երբ որ դուք վերցնում եք այդ կաշառքը, որ առաջին պատասխանատուն և դրա և հետո ի դեպ դրա թանկացումների, որով միջոցով այդ մարդիկ հետ են բերում ընտրություններում ծախսած փողերը, ասաց, որ եթե դուք չկեղծեք ձեր ձայնը, եթե չլինի այն ընտրազանգվածը, որ պատրաստ է իր ձայնը վաճառել, գուցե, այսինքն դուք բանը կա պահանջարկը մարդկանց, ովքեր կախվում են տեղանդրական տեղամասեր կամ ինչ-որ տարածքներ այցելող մարդկանց փեշերից իրենցից փող կամ օգնություն կամ ինչ-որ տարբեր բաներական կալելով ու դրա դիմաց պատրաստակամություն հայտնելով իրենց ձայնը տալ, եթե այդ պահանջարկը չլինի, գուցե եթե մարդիկ կամ որևէ իշխանություն ցանկացած տեսնի, որ գործ ունի մի մարդկանց համախմբի հետ, որը երբևէ որևէ պայմաններում չի կեղծի իր ձայնը, կարծում եմ, այո, այո, իսկ որ իրականությունն ավելի մոտ, ընդդիմության ներկայացված, թե իշխանությունը։ Գիտես այն, որ Հայաստան Եվրամիություն համաձայնագիրը կնքվեց, իհարկե դա։ Արի հերթով գնանք, դες երեք դեպք, չէ՞ վերցրել։ Ընտրություններ,
Եվրոպայի հետ պայմանագրի հետ տնտեսության վիճակը։ Այսինքն եթե պլյուս դնենք, հա, այ պլյուս իշխանությունը, պլյուս ընդդիմությունը կամ մինուս-մինուս, այ որ երեք հատ են, մեկին պլյուսը շատ արվել։ Ընտրություններ, ես ախր կզարման կդժվարանամ իրենց որևէ պլյուս ասել, որովհետև ես անգամ ավելի մի քիչ բանը կատարել այն ձևով, որ ոչ բռնություններ եղան, այդ իմաստով պլյուս է, որ էլի շարունակեցին կաշառել մարդկանց, այդ իմաստով մինուս է, ես չեմ կարող միանշանակ պլյուս կամ մինուս դնել, էլի։ Տնտեսության հետ կապված փաստաթղթային մասով թղթերի ստեղծելու իմաստով, այդ մենք միշտ վարչապետերի զգալի մասը միշտ հաջողել է, եւ Տիգրան Սարգսյանը հիմա Կարեն Կարապետյանն էլ դա բավական հաջողությամբ անում, այդ իմաստով պլյուսը, գործնական քայլերի իմաստով, որ մարդիկ դրա իրենց մաշկի վրա կզգային եւ այլն, ես այդտեղ չգիտեմ, մեղմ ասած, որովհետեւ ես չեմ տեսնում, որ այդ տեսակ ինչ որ փոփոխություններ լինեն, որ այն ինչ որ բաները ստեղծվում է տարբեր ռազմավարությունները կամ բանը որոշակի նշանակալի ազդեցություն ունի, որ մենք այս տարի գրել ենք ավելի լավ կոռուպցիայի դեմ պայքարի, ավելի լավ հաջողություն իրան այդ գործում, ես չգիտեմ ցա որ երրորդն է եւ չգիտեմ թե դրանցից քանիսի, քանի ինչա իրականացել Հայաստան Եվրամիություն իմաստով, որ ունեցան այդ քաղաքական համարձակությունը անկախ այն արձագանքից, որ դրսևորեց մեր ռազմավարական մեծ եղբայրը, այսպես ասած, բան դրա համար պլյուս, բայց թե դրա այն ինչ որ իրականում իրականացվումը քայլերը այդ կապակցությամբ կամ որքանով են համահունջ այդ համաձայնագրի ոգուն, այստեղ էլի բազմակետեր կդնեմ, տեսնում ես, որ ոչ մի միանշանակ գնահատական տալ չեմ կարողանում։ Հա, բայց այն որ միանշանակ չի, դա իշխանության պլյուս է, որովհետև մեր երկրում միշտ սովոր ենք, որ միանշանակ իշխանությունը վատ է անում։ Չէ, ցավոք, ես ինձ համար այնուամենայնիվ ամեն ինչ միայն սև սպիտակ չի, իրականությունը շատ ավելի բազմագույն է։ Մեր միջուրը հերոստատողներ, Արմենիա հերոստանգերության լրատվական դեպարտամենտի ղեկավար Արտակ Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Ընդդիմությունը ասում է, որ վատ է, Եվրամիության պայմանագիրը բլեֆ է համարյա, այն չի, ինչ որ ներկայացնում են մեզ, ծախում են մեզ վրա, տնտեսությունը չի, ժողովրդը տեսնում աճը, թանկացումներ են, ընտրությունները անցել են կեղծիքներով խայտառակ։ Իշխանությունը ասում է, շատ լավ ընտրություններ էին մի քայլ առաջ, առաջին անգամ չեղան բախումներ, դա մեծ նվաճում է, հա, մենք հիշում ենք 4 տարին 1 մեր երկրում բախումներ, 7%-ից ավել տնտեսական աճ, 2 միլիարդի անցել է արտահանումը, որը նույնպես աննախադեպ է, փայլուն է, եւ պլյուս Եվրոպայի հետ ասում են դեք 3 տեսակ ասում էիք չեն կարա, խնդրեմ, որտեղ է ճշմարտությունը։ Ես համաձայն եմ Աննայի հետ, որ իրականում process-ները բավականաչափ հետաքրքիր են ու բազմակողմ, դրա համար միանշանակ պատասխան չկա, եւ տարվա ընթացքում հենց լրագրողների անց հայտնաբերում են, որ չեն կարողանում վերս որևէ կողմին միանշանակ աջակցել։ Ասենք դուք չեք կարող հասկանալ կյանքը լավացել է թե չի լավացել։ Ոչ թե խնդիրը դա չի, դու այս արդյունքում էտ է խնդիրը։ Պետք է դուք վկայակոչում եք քաղաքական գործընթացներ, ոչ թե կյանքը։ Հիմա եթե դուքային ազդում կամ չեն ազդում մեր կյանքի, այո, բայց հարցը դրան չէր վերաբերում, հարցը վերաբերում էր թե արդյոք տնտեսական աճ գոյություն ունի թե ոչ, հիմա հարցը վերաբերում է դրան, թե կյանքը լավացել է թե ոչ։ Եթե տնտեսական աճ կա, ուրեմն կյանքը լավացել է, եթե չկա, ուրեմն կյանքը չի լավացել։ Տնտեսական աճ կա, կյանքը չի լավացել։ Կյանքը կլավանա, երբ որ տնտեսական աճը լինի երկնիշ եւ արդվազան առաջկա 10 տարում անընդհատ։ Այսինքն Հայաստանի տնտեսությունը այնքան է անկում ապրել տնտեսական ճգնաժամից հետո 2008 թվականից, որպեսզի տնտեսական աճը հավասարապես եւ արդար բաշխվի Հայաստանի քաղաքացիների վրա եւ որպեսզի Հայաստանի քաղաքացիները իրենց վրա զգան աճի հետևանքները, դրա համար պետք է ոչ թե 7%, այլ առնվազն 17% տնտեսական աճ։ Հետևաբար իշխանությունը ճիշտ է ասում, որ ցույց է տալիս տնտեսական ակտիվության թվեր, եւ ընդդիմությունը ճիշտ է ասում, որ ասում է, որ դա այդ թվերը որևէ կերպ քաղաքացիների վրա չեն ասում։ Մի բախ, շատ կարճ դիտողությամբ, որ եթե նայում ես այդ տնտեսական աճի կառուցվածքը, ինչի հետևանքով է տնտեսական աճը արձանագրվել, այդ պղնձի գների աճն է, դա տրանսֆերտների աճն է Ռուսաստանից եւ իդեպ կազինոները։ Բայց մենք ավելի շատ ենք արտահանում, քան կազինո, այնուամենայնիվ 3-ն էլ, այսինքն եթե դու պղինջ չես վաճառում, եթե դու Ռուսաստանում բարեկամներ չունես, չգիտեմ քանի մարկա, եւ եթե դու կազինո չես աճացում, չէ, դե հանքահունքային արդյունաբերությունը տնտեսյան առանցքն ա եղել վերջի 25 տարիներում, այնպես որ որևէ նորություն չկա, որ հանքահարցնաբերությունը ապահովել տնտեսական աճը, այն որ տրանսֆերտները աճել են նախորդ տարիների համեմատ, դա էլ որևէ նորություն չկա, որտեղ վերջի 25 տարում են մենք ունեցել տրանսֆերտներ։ Խնդիրը հետևյալն է,
տնտեսական աճի թվերը, այո, լավ են նախորդ տարվա համեմատ, բայց գոհացուցիչ չեն էլ իմաստով, որ դրանք չեն ապահովում, օրինակ, նվազագույն աշխատավարձի բարձրացում հաջորդ տարի եւ կենսաթոշակների բարձրացում հաջորդ տարի, բայց այստեղ էլ պետք է նայել համեմատության մեջ։ Հայաստանը նվազագույն աշխատավարձով ամենաբարձրն է տարածաշրջանում։ Ալիևը իր ծննդյան օրով բարձրացրեց Ադրբեջանում նվազագույն աշխատավարձը, որը հայաստանյան չափանիշներով 35,000 դրամ է։ Դա նավթային միլիարդներ ունեցող երկրում, Հայաստանում 55,000 դրամ է։ Եվ հետեւաբար ես համաձայն եմ, չկա ճշմարտություն եւ չկա պնդում, որի հետ գոնե լրագրողները, որոնք տեղյակ են եւ ընդդիմությունից եւ իշխանությունից, աներկբա համաձայն են, որովհետեւ ընտրությունների մասով երկու հիմնական ընկալում կա՝ միջազգային դիտորդական կազմակերպությունների եւ մեր ներքին լսարանի։ Միջազգային դիտորդական կազմակերպությունների մասով իշխանությունը պնդում է, որ մենք խաղացել ենք խաղի կանոններով եւ ԵԱՀԿ Միսկի խմբի զեկույցը, Միսկի խմբի չէ, ԵԱՀԿ դիտորդական առաքելության ԺՄԻԿ զեկույցը, հենց դա էլ ֆիքսել է։ Այսինքն նոմինալ առումով մարդիկ կարողացել են գնալ քվյարկել, նոմինալ առումով ասում, որ եղել է քվյախցիկում, խնդրի չի եղել, ով ոնց զայների հաշվը նորմալ է եղել, նորմալ հաշվը դուպ չեն գողացել, չեն գողացել, լույսերը չեն անջատել, մարդ չեն ծեծել, լրագրողների վրա չեն հարցակվել, դա էլ այտենց մի երկու դեպք եղան մարզերում, բայց ընդհանուր առմամբ այդպես գայլային ախորժակով ընտրություններ չեն եղել։ Խնդիրը հետևյալն է. իշխանությունը, որը վերջի 15 տարում գրեթե չի փոխվել, հասկացավ մի շատ արձ բան, վերջի 20 տարում, վերջի 25 տարում, լավ 20, որտեղ այդպես ՀՀՇ-ն հանենք այդ 25 տարից, որ մեծամասնական ընտրակարգում ընտրված պատգամավորները երբեմն ընտրությունների ժամանակ երկդիմի էին, այսինքն կարող էին լոբինգ անել իրենց տեխնատության համար, բայց միաժամանակ չպաշտպանային իրենց կուսակցությունը։ Գիտենք նախորդ ընտրություններից, որ կային օրինակի համար մեծամասնական ՀՀԿ-ական падգամավորներ, որոնք նաև իրենց ընտրատարածքում որոշակի ֆավորիտիզմ էին անում, օրինակ Հոյդայի համար կամ այլ կուսակցությունների համար։ Հիմա ընդդիմությունը այդ խաղի կանոնները փոխեց, այսինքն կկցեց իրար, ասեց դու կարող ես մեծամասնականով, նու պայմանական մեծամասնականով ընտրվել ռեյտինգայինով, եթե նաև աշխատես կուսակցության համար, եւ հետեւաբար ամենամեծ հիասթափությունը հեղավ հայաստանի քաղաքացիների մոտ հենց այդ փաստի արձանագրումից, որ նրանք քվեարկում էին իրենց լոկալ հեղինակության համար, որը արդյունքում դուրս է գալիս իշխանության համար։ Շնորհակալություն։ Խնդիրը դրա մեջ է, խաղի կանոնը պարզ էր, բայց ընդհանուր առմամբ այ հասարակության մեջ եղավ այդ զգացողությունը, որ մենք մի քիչ առաջ գնացինք, այ մի քիչ ավելի արդար էր, քան առաջ։ Պետրոս, դու գիտեք որևէ ընտրություն, որտեղ ընդդիմությունը պարտվի եւ դժգոհ չլինի։ Նույնիսկ Հիլերի Քլինտոնը այդ առիթով 3 ամսում օպերատիվ գիրք գրեց, որը կոչվում էր ինչպես դա տեղի ունեցավ, որ ամբողջ գիրքը նվիրված էր նրան, թե ինչպես իրեն դավաճանեցին, ինչպես Տրամփը բաժանում էր խոստումներ, ինչպես նավթային ընկերությունները իրեն աջակցեցին։ Հիմա մեր մոտ բացարձակ նույն բանն է տեղի ունեցել, եթե այնտեղ մեծ հանքարդյունաբերական կամ ռազմական արդյունաբերության ոլորտի 1%-անոց միլիարդատերներն էին Տրամփին աջակցում, մեր մոտ դրամային միլիարդատերերն էին աջակցում հանրապետական կուսակցությանը իրենց բոլոր ռեսուրսներով։ Ընդ որում, այո, ամենազզվելի բանը եւ ամենադատապարտելի բանը դա ընտրակաշարքն է, բայց որը քաղաքական գործոն չէ, որը դարապ ունեցավ քաղաքական հետևանքներ, որովհետեւ մարդիկ սովորաբար այդ ընտրակաշարքը չեն վերցնում կուսակցությունների առաջի դեմքերից, վերցնում են իրենց հարևաններից, եւ հետեւաբար շատ կարևոր մի բան տեղ ունեցավ, թաղային կամ համայնքային մակարդակի հարաբերությունները ունեցան մեծ արձագանք քաղաքական հետևանքների տեսքով։ Հիմա դրա դեմ ինչպես պետք է պայքարել, պետք է պայքարել հետևյալ կերպ, որ այդ մի ձայնը, յուրաքանչյուրի ձայնը, բոլորը պետք է հասկանան, որ ունի ճակատագրական նշանակություն, եւ դա ոչ թե չափազանցություն է, այլ դա իսկապես այդպես է, որ ընտրակաշարքը դա 1 օրվա 6 ժամվա ծախսելիք գումար է, բայց որի հետևանքները մենք ուղիղ մսին տեստով հետ է գալիս։ Այո։ Մի խոսքով ամենևին չեմ ընդդում, որ դու ում ես պլյուս ու մինուս տալիս ես պարագայում։ Ես ոչ մեկին, որովհետև այդպես բան չեն։ Հստակ չի։ Հստակ չի։ Ամեն մեկը իր դիրքում է։ Այսինքն իշխանությունը վկայակոչում է փաստաթղթեր եւ փաստացի գործընթացներ, ընդդիմությունը վկայակոչում է փաստարկներ եւ ընկալումներ։ Հետևաբար ճիշտ են ասում։ Ես կարծում եմ երկուսն էլ իրենց դիրքում են։
Տարօրինակ կլիներ, եթե երկուսով համերաշխ լինեին որևէ հարցի շուրջ, այդ ժամանակ կանանք ստանային։ Չի, Ղարաբաղի հարցում իրենք համերաշխ են ու ոչ մի անանգստանալ։ Ղարաբաղը ներքին է, ոչ թե արտաքին։ Ներքին է։ Արտաքին հարցերում մենք այդքան այնպես մեր մոտ սահմանները բան չեն, այնպես ներքին ու արտաք բան ընդդիմության եւ իշխանության։ Այնպես հստակ չկա, մենք ունենք ավելի շատ համապետական դիրքորոշում արտաքին քաղաքական հարցերում։ Մեր մյուսը սիրելի ստատոնները Մեդիա Մաքսի խմբագիր Դավիթ Ալավերդյան, խնդրեմ պարոն Ալավերդյան։ Այսպես, որ թևի ներկայացված Հայաստանն է ավելի մոտ իրականությանը, ընդդիմության թե իշխանության։ Եթե վերցնենք 3 հիմնական առանցքային իրադարձություններ, ընտրություններ, համապետական մենք ունեցանք տնտեսության վիճակը եւ Եվրոպայի հետ համաձայնագիրը։ Ես պետք է խոստովանեմ, որ իմ տասնյակում կարևորագույն իրադարձությունների ընտրությունները նույնիսկ այդ տասնյակում չկան, որովհետև նոր որ դուք թվարկեցիք, ես նույնիսկ աննային հարցեցի, իսկ ինչու ընտրությունները այս տարի են, որովհետև ինձ համար այս ընտրությունները ընդամենը մեկ բանով են հիշվել, որ հեռացել են խորհրդարանից մի քանի օդիոս գործիչներ, Հրանտ Բագրատյանը, ոչ, ոչ, Աննան ասեց։ Եվ ուրիշ որևէ բան ինձ համար չի փոխվել, եւ խորհրդարանը ինչպես կար, այնպես էլ շարունակում է կարծես երկրորդական դերակատարում ունենալ, իսկ քաղաքական բոլոր իրադարձությունները տեղի են ունենում խորհրդարանից դուրս։ Գուցե հաջորդ տարվա ապրիլին իրավիճակը փոխվի։ Փոխվի, բայց այս պահի դրությամբ ես առայժմ չեմ տեսնում դերակատարման ավելացում կամ բան։ Ինձ համար շատ տարին ավելի կարևոր էր անվտանգության, երկրի անվտանգության տեսակետից։ Այս տարի երկու բավականին հետաքրքիր ծրագրեր են ներկայացվել բանակի բարեփոխումների առումով, եւ կարող եմ նաեւ նշել, եւ որ համեմատած 2016 թվականի որոշակի օրեն ավելացել են երկրում հատկացված անվտանգությանը հատկացված միջոցները եւ լուրջ բարեփոխումներ են կատարվում այդ ասպարեզում։ Ինձ համար դա երևի թե տարվա կարևորագույն ձեռքբերումներից մեկը, որ կարող եմ վերագրել իշխանություններին։ Ինչ վերաբերում է բաստողումներին, ապա պատասխանելով անմիջապես ձեր հարցին, կարծում եմ, որ սոցիալական այդ անդունդը հարուստների եւ աղքատների միջև ավելի է խորանում, այս առումով որևէ դրական փոփոխություն առայժմ չեմ տեսնում, եւ որպես ապացույց այստեղ դահլիճում նստած մեր ժողովրդի ներկայացուցիչներին կարող ենք հարցնել՝ յուրաքանչյուրի մոտ որևէ դրական փոփոխություն այս տարվա ընթացքում եղել է թե ոչ, իրենք, որովհետև բոլոր այն տնտեսական փոփոխությունները, որ ձեռնարկում է կառավարությունը, իշխանությունները, պետք է յուրաքանչյուր մարդ, հատկապես սոցիալապես անապահով խավից, ինքը պետք է իր մաշկի վրա զգա։ Ես առայժմ չեմ կարող որևէ դրական ինչ-որ փոփոխություն թվարկել 2017-ի համար, որ մարդիկ կարող են դա, միակ դրական փոփոխությունը երևի այն էր, որ այս տարվա դեկտեմբերը շատ ավելի տաք էր, քան նախորդ տարվա սահմանը։ Դա էլ որևէ կերպ չեմ կարող կապել իշխանության ոչ ընդդիմության հետ։ Բարի, լրագրի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադարյան, խնդրեմ։ Այսպես մենք ըստ ընդդիմության եւ իշխանության ունենք լրիվ տարբերվող Հայաստան, որն է իրականությանը մոտ։ Երևի բանալ կհնչի, որ ասենք իրականությունը մեջտեղում ինչ որ տեղ է։ Դա էլ արդեն բանալ ընջում, ահա։ Կարևոր է հասկանանք, թե ինչ է տեղի ունենում ընդհանրապես Հայաստանում, որպեսզի պատկերացնենք, թե գնահատականների առումով ընդդիմությունն ավելի համարժեք, թե իշխանությունը։ Ես կարծում եմ, Հայաստանում ընդ որում շատ վաղուց արդեն տեղի է ունենում հետևյալ շատ պարզ բանը. Իշխող համակարգը ճգնաժամի մեջ է, ռեսուրսների սպառում, հնարավորությունների սպառում։ Մի պայծ թված Լևոն Զորաբյանն է մեր հյուրը։ Այս համակարգը, այսինքն Հայաստանում, չէ, խոսքը խոճապի մասին, չի, խոսքը ճգնաժամի մասին, որովհետև Հայաստանում իշխել է ոչ ստեղծող համակարգ, այսինքն եղել է համակարգ, որը հիմնականում հարստացել է, աշխատել է, կենսագործունեությունը ծավալել է ռեսուրսների սպառման վրա, հանրային պետական ռեսուրսների սպառման վրա։ Այդ մեխանիզմը հիմա բերել է մի իրավիճակի, երբ համակարգը այլևս այդ ճանապարով չի կարողանում աշխատի եւ ունի էֆեկտիվության բարձրացման կարիք։ Երբ Կարեն Կարապետյանին նշանակեցին վարչապետ, շատ առանցքային մի բան ասվեց, որ պետք է ստեղծենք հավելյալ արժեք, այսինքն պետք է համակարգը դնենք ստեղծելու ռեժիմի վրա։
Եվ հիմա այն ինչ տեղի է ունենում, ընդամենը համակարգի ներսում էֆեկտիվության բարձրացման պրոցեսը, եւ միչեվ համակարգի ներսում այդ էֆեկտիվության նոր ռեժիմ չձևավորվի, չեմ կարծում, որ համակարգի գործողությունները հասարակության համար կարող են որևէ էական ազդեցություն ունենալ, որևէ բան փոխել։ Այսինքն, եթե ասենք կոպիտ ձևակերպեմ, համակարգը պետք է միած ստանա Իրանը, նոր հետո որոշի, թե այդ ստացածից ինչա բաժին հաստում հասարակությանը արդեն նոր փուլում, նոր իրավիճակում։ Եվ քանի դեռ այս պրոցեսը գործընթացի մեջ է, մենք իհարկե չենք կարող տեսնել, որ տեղի են ունենում էական փոփոխություններ, որոնք քաղաքացիների կյանք են փոխում, որոնք քաղաքացիների վրա շոշափելի ազդեցություն են թողնում եւ այլն։ 2017 թվականը ընդհանրեն այս պրոցեսի փուլերից մեկն էր, հանգելվաններից մեկն էր, առավելապես անցումային դրամաբանությամբ, իսկ պրոցեսը ինքը սկսվել է շատ վաղուց, այսինքն սկսվել է այն ժամանակվանից, երբ որ Ինչխոր համակարգում գործնականում երկու մաս ձևավորվեց, այսինքն ստեղծվեց հզոր մի հատ ուժ, Բարգավաճ Հայաստանը, որը ասենք ամենևին ինչ-որ դերասանություն չէր, բան չէր, դա արտացոլում էր համակարգի ներսում արդեն առաջացող տարբերությունները, մոտեցումների, հեռանկարների զարգացման, այսինքն համակարգը այդ ժամանակից զգում էր, որ այլևս նույն ձևով շարունակելը չի կարողանում կենսագործունեությունը բնականոն ապահովել, չի կարող։ Այն քայլերը, որ իշխանություն արեց, ընտրությունների որակը, տնտեսական աճը, Եվրոպայի դրանք ինչ-որ բանի բերեցին փոփոխության, թե չեն կարող բերել, քանի դեռ չի ձևավորվել նոր մոդելը, թե այդ համակարգը ստեղծելու ինչ ռեժիմում է, այդ համակարգը ոչինչ չի ստեղծում։ Դու կարող ես նշել Հայաստանում ինչ է ստեղծվում ընդհանրապես։ Բայց մենք ինչ ենք արտահանում։ Նույնիսկ գաղափարներ չեն ստեղծվում արդեն։ Նույնիսկ գաղափարներ չեն ստեղծվում։ Եվ մինչև այս խնդիրը չլուծվի, պետք է ինչ-որ բան ստեղծվի, որ հետո էլ այդ ստեղծածից հասնի հասարակությանը։ Հələ դեռ այս մի հարցն էլ ուրիշ է, մենք հասարակության հասնել ինչ ենք պատկերացնում, այսինքն մարդկանց ընդհանրը հասանելիք բաժինն է մեծանում, թե մարդիկ ստանում են ինչ-որ բան հնարավորությունների տեսքով։ Այսինքն մարդկանց ասում են, այս համակարգը էլի մերն է մնում, մենք ենք ամեն ինչ անում, ձեզ մի քիչ ավելին ենք տալիս, թե հնարավորություններն են հասարակությանը ընտրություններում գնալ եւ որոշել ով է լինելու պարլամենտում։ Ընտրախցում նրանք այս տարի 2017 թվականին ազատ էին, ոնց որ արտակազմ կատարեցին ընտրությունը, այո, եւ նրանք կատարեցին ընտրությունը, լույսերը չանջատեցին, ես օրինակ չեմ համարում, որ այդ 10000-ը ինչքան էլ ոնց լներ, այդ 10000-ը ինչքան էլ մենք բնորոշենք, որ վատ մոտիվացիաներով, վատ արժեքներով է կատարվում ընտրություն, դա ընտրություն է։ Այդ ընտրությունը մարդիկ կատարում են, որովհետև չեն տեսնում այլ ընտրություն։ Նույն մարդիկ, որոնք օրինակ 2012 թվականի խորհրդարանի ընտրությանը էլի տենց ինչ-որ առանձնապես տարբերվող ընտրություն չարեցին, էլի անաղմուկ ընտրություն էր 2012-ի խորհրդարանին էլ։ Նույն մարդիկ 13-ի նախագահի ընտրությանը լրիվ ուրիշ վարկ ցուցաբերեցին, եւ տեսանք լրիվ ուրիշ պատկեր, լրիվ ուրիշ հետընտրական իրավիճակ, այսինքն մարդը երբ որ տեսնում է ինչ-որ տարբերակ, ինչ-որ հնարավորություն, ինքը 10000-ը չի ընտրում, ինքը գնում կատարում ընտրություն այդ տարբերակի օգտին, սխալվում է, թե ինչ։ Հիմա մարդիկ բազմաթիվ անգամ այս տեսակ ընտրություններ են կատարել եւ եկել են համոզման, որ այն մեխանիզմները, որ առաջարկում է արդեն ընդդիմությունը, այդ մեխանիզմները մարդկանց մոտ թերահավատություն են առաջացնում, որ հնարավոր է դրանցով ինչ-որ բան փոխել։ Եվ մարդիկ ընտրում են շատ ավելի պրագմատիկ, աշխարհի որևէ երկրում ընտրող ինչ-որ մեծ արժեքներով չի առաջնորդվում, շատ պարզ պրագմատիկ, որպես քաղաքացի իր շահով։ Հիմա 20 տարի ընդդիմության ընդդիմադիր ուժերը լավագույն եւ անկեղծ մղումներով մարդկանց ասել են, այ արի մեզ ձայն տուր, մենք կփոխենք քո կյանքը։ Դե մարդիկ տեսել են, որ այդ մեխանիզմը չի աշխատում։ Անվստահությունը ոչ թե կոնկրետ արդեն ընդդիմության անձերի նկատմամբ, այլ մեխանիզմի, այն մեխանիզմը, որ առաջարկվում է կյանքը փոխելու, մարդիկ այդ մեխանիզմին այլևս չեն վստահում։ Հակոբ, կներես, ես չեմ հասկանում, մեխանիզմը կար ընտրությունը, եթե դու ընտրեիր, եթե ընտրությունը քո կամքով է եւ այդպես էլ, պլյուս հաշվարկը, այն ինչ հաշվում են, ինչ որ կար, դրանից ավել մեխանիզմ ինչ կտանեմ։ Տեսեք, ես անընդհատ երկրորդ անգամ այդ փաստարկանչում ես ուզում եմ ասել, արի այնուամենայնիվ այդքան չի իդեալականացնենք, այլ այս ընտրությունները այնպես չի, որ դրանք անցել են ընտրողի կամքի բացարձակ ազատ կամ արտահայտության պայմաններով։ Ես օրինակ եմ ուզում հիշել, որ հիշեցնել, որ այնուամենայնիվ դրանից առաջ եղել են, այ հենց դա եմ ուզում, այդ օրինակն եմ ուզում հիշեցնել։ Նույնիսկ այդ աշխատողները սասի։ Գիտեին, որ կային այնտեղ, կարային իրանք ձայնը կցեն, ճիշտ է, ճիշտ է։ Բայց այնուամենայնիվ
եւ վարչական միջամտության եւ այդ տեսակ մասնավորաներով եղել է ու ամեն անգամ երբ որ խոսում ես որ լրիվ ազատ էին եւ այլն ճիշտ է վերջին պահին իրեն կարող են մտածել որ եսի մի բայց չգիտեմ իրան կարեւորը դա է բայց եթե իրան գիտակցություն ունեն որ իրանց այն որ դու որ քո մատը հետքը դրել ես եւ այլն այդ քանով վերահսկողությունը ավարտում է բայց կարծում եմ մի քիչ գիտակցության պակաս կա այն իմաստով որ այն միջոցները որ մեր ընդդիմությունը ձեռնարկում էր որ ավելի վերահսկելի դարձնի ընտրությունների ընթացքը իրանք չէին մտածում որ դա ունի իր աստվերային կողմերը որ մարդկանց մոտ կարող է հակառակ համոզումն էլ լինի որ եթե քո քվեարկությանը մասնակցել են այո բարի տեսեք մենք ձևավորեցինք պարլամենտ հա ունենք այն ինչ ունենք մոտավորապես մենք այս քաղաքական սեզոնին տեսանք նրա գործունեությունը եկող տարի այդ պարլամենտի դերը որակապես փոխվելու է այս պարլամենտը որ ունենք դառնալու է մեր երկրի թիվ 1 քաղաքական մարմինը քաղաքական որոշումներ կայացնելու իրենց խորն եք շնչում բոլորը այդ որ հոգոց դառնալու է թիվ 1 քաղաքական մարմինը հեքիաթներին չենք հավատում խնդրեմ պարոն Ավերձյան քեզանից ես չեմ տեսնում նախադրյալներ որ դա այդպես է տեղ ունեցած այո համանդրությամբ է ֆիքսվում համանդրությամբ գիտեք ինչ համանդրությամբ վաղուցել շատ կարևոր դերակատարում ունի պարլամենտը այսինքն դες ես հարցը ասենց մենք կարող ենք մենք կտեսնենք եկող տարվանից այն փոփոխությունը որ արդեն օրենսդիրն է ձևավորում գործադիրը ոչ թե հակառակը եւ քաղաքական որոշումները կայացվում են պարլամենտում խնդրեմ եթե կարճ ոչ ոչ որևէ նախադրյալ չեմ տեսնում գոնե ինչ որ անցումային առումով մենք պետք է տեսնենք որ ենթադրենք ազգային ժողովը ընդդիմանում է կառավարության ներկայացրած ինչ որ օրինագծերին եւ ասում է սրանք քխեն տարեք վերամշակեք եւ հետո կամ թողեք մենք մշակենք հետո դուք ընդունեք ես այս նախադրյալներ ճիշտ ասած չեմ տեսնում ո՞նց եղել է process-ը օրինագծերը ստեղծվել են ուրիշ տեղում վերվել են այնտեղ սխմվել են կոճակները օրենքները ընդունվել են եւ չի ուսումնասիրվել այդ օրենքների ազդեցությունը սովորական մարդկանց վրա այսինքն վերջնական սպառողը այդ օրենքներից ինչ ունեցավ ինչ դրական փոփոխություն տեղ ունեցավ Եթե դերակատարման բարձրացում լինի, ինքը չի լինում միանգամից։ Ինքը պետք է լիներ աստիճանաբան։ Պարլամենտը դառնում է մեր եկի թիվ 1 քաղաքական որոշումներ կայացնող մարմինը։ Համաձայն ես, այդպես է։ Համանդրությամբ այո, բայց ի՞նչն է խանգարում միջև այդ էլ որևէ դերակատարում ունենալ։ Որևէ դերակատարում ունենալ։ Որևէ ունեն, երկրորդական։ Աննա, այդ պարլամենտը քեզ Ներշնչում է այդ հավատը, որ լավ է, հիմա մենք եկող տարի կունենանք իշխանության վեկտորը կփոխվի։ Աննան հիմա ասած մտովի ցուցակն է անցկացնում падգամավորների եւ փորձում է գտնել այն։ Ես տեսնում իրենք հենց իրանց մոտ այդ գիտակցությունը առանձնապես չկան, որ այսօր այսօր այդ ապրիլի 2-ից իրանք են դառնում երկրորդ։ Բայց եթե մարդկանց զանգում են, ասում են այսօր նիստա անպայման կգաս։ Հակառակ զանգին ասում են այսօր ավարտես դուք եք երկրի ղեկավար ուժը։ Դուք դա էլա զանգով Չէ, չեմ տեսնում, որ գոնե հենց առաջին հերթին հենց իրենց մոտ կա, որ բանը իրենք են տերը այս երկրի, այլ այսպես ասած, կա ձևափոխելով հայտնի կարգա խոսել, առաջին հերթին եթե իրենց մոտ լիներ, գուցե դա հանկարծ ու ինչ-որ բան փոխեր, բայց ես չեմ տեսնում, որ հենց իրենք են հասկանում, որ այսօր ապրիլի, չգիտեմ, քանիսից է լինել, ապրիլի վերջից, լավ ասենք, սենց ասենք, հա, իրենք են դառնալու այս երկրում եղանակ թելադրողը։ Չկա է, չի է։ Չեմ տեսնում։ Չեմ տեսնում ակնհայտորեն, այլապես գուցե մոտեցումը մի քիչ այլ կլիներ բոլոր կողմերի։ Այսինքն լավ մեծամասնությունը էլի շարունակում է որպես կառավարության էլի այդ բանալ ձևակդակիչ գործել, ասենք այդ ասեմ, իշխանություն բանը վնդիմադիր ուժերներ ավելի շատ, չգիտեմ, ավելի շատ բաներ ասելով որ կարող է դուր գա ժողովրդին հասկանալի է դրանց գործնա երևի բայց մանով մի քիչ ավելի նախագծեր մշակելու ինչ որ փորձելու մաներով առանձնապես ոչ մի բան չեմ տեսնում որ փոխվում է էլի կարող է հանկարծ հետո բարձի որ իզուրը մետքան հորետես եկեք սխալվենք պարոն Ալեքսեյան 2022-ից կլինի 2022-ին պետք է հասնել Խնդիրը հետևյալն է, որ մեր երկրում քաղաքական բոլոր փոփոխությունները երբեք չեն եղել հրապարակային։ Մենք երբեք չենք տեսել որ նախ։ Բայց այն փոփոխությունը, որ հիմա լինելու է, դա հրապարակային է։ Խոսք քուլտուրաբար։
իշխանությունը ասելու է այս պարլամենտի։ Այո, պարլամենտը պատրաստ չէ։ Պարզ պատճառով, որ պարլամենտում կա իշխող կուսակցությունը, ինքը երբեք հրապարակային չի եղել։ Իրանք երբեք ներկուսակցական պրայմերիզներ չեն ունեցել։ Իրանք երբեք դրանք անում են խորտինիստը, հետո Շարմազանովը լուրդ է։ Շարմազանովը բացատրում է ժողովրդին։ Էդուար Շարմազանովը ՀՀԿ կուսակցության խոսնակն է, որը ներկայացնում է որոշումները ընդունվում։ Պրայմերիզի ականատեսենք մենք։ Բնականաբար ոչ։ Դրա համար ասում եմ 2022-ից պետք է սովորեն աստիճանաբար դառնալ հրապարակային։ Վերջի 20 տարում մեր ներքաղաքական բոլոր կյանքի փոփոխությունները եղել են ստվերայիններ, այսինքն Բաղրամյան 26-ը որոշել է, մնացածը բոլորը կամ բացատրել են, կամ ընդդիմացել, կամ քվեարկել։ Որևէ մասնակցություն չի եղել։ Հիմա մենք ասում ենք հանրային կառավարման։ Բնականաբար խորհրդարանը այս կառուցվածքով բնավ պատրաստ չէ, բայց դա չի նշանակում, որ աստիճանաբար իրանք էլ չեն հասկանա, իրանք էլ չեն գիտակցի իրենց հնարավորությունները եւ լիազորությունները, բայց դրա հետ զուգահեռ իրենք հասկանում են նաեւ, որ կառավարության անդամները ներկայացում են նույն այն կուսակցությունը, որտեղ որ իրենք են։ Հետևաբար խորհրդարանի թափանցիկության, խորհրդանական կառավարման ինստիտուտների ու տարերի ավելացման հիմնական դերը կմնա ոչ իշխանական, ոչ կոալիցիոն կուսակցություններին։ Նրանք պետք է արդեն դրսևորեն իրենց, կօգտվեն արդյոք կանոնակարգից առաջինը հարց տալու, կօգտվեն արդյոք ձայնի իրավունքից, նախագծեր իրականացնելու իրավունքից, որովհետև մինչև հիմա մենք տեսնանք հետևյալը. խորհրդարանը ցավոք սրտի անարդյունավետ է։ Խորհրդարան բերված օրինագծերի 80%-ից ավելին գալիս է կառավարությունից։ Ավելին, կառավարությունը ինքը հակված չէ պատգամավորական նախաձեռնությունից։ Երբ որ դուք զրուցեք բոլոր խմբակցությունների հետ, այդ թվում նաև ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի, ՀՅԴ-ի եւ նաեւ ԵԼՔ-ի, ապա կտեսնեք, որ առաջի բանը, որ գոհում են, որ կառավարությունը չի ընդունում որևէ առաջարկ։ Սկսած պետբյուջեի նախագծի բյուջետային ծախսերի փոփոխությունից, վերջացած դատավարության դատավարական նոր օրենսգրքի մեջ առաջարկվեց։ Հետևաբար կառավարությունը ինքը պետք է նաև սովորի լինել ճկուն։ Ինքը նաև պետք է հասկանա, որ ամբողջությամբ մերժելով պատգամավորական կորպուսի բոլոր առաջարկները, անկախ նրանի, անկախ նրանից դա իրենց համակուսակիցներն են, թե ընդդիմադիրները, ինքը տեղ է թողում, որպեսզի լինեն կրակոտ ելույթ։ Կառավարությունը ինչպես կարա մերժի իշխող կուսակցության որևէ օրենսդրական շատ փոփոխություն, շատ մերժեց ընդամենը 2 օր առաջ։ Հետ իրանք այդ օրենքը ընդունեն, կառավարությունը ինչ պետք է անի։ Միայն կարա խաղա այդ ընդունված օրենքներով։ Լիազորությունը պարլամենտինն են, չէ՞։ Հայաստանի կառավարությունն էլ, խորհրդարանն էլ եւ մնացած բոլոր պետական մարմիններն էլ գտնվում են մի հասցեում, Մելիք Ադամյան։ Եվ հիմա ավելի է խորանալու այդ հասցեն։ Այսինքն, եթե կար Բաղրամյան 26-ը, նաև հիմա Բաղրամյան 26-ը այլևս չի լինի կամ կլինի շատ ավելի թույլ ազդեցության։ Բոլոր որոշումները կայացվում են ՀՀԿ գործկոմի շրջանակում, հիմնավորվում, կայացվում։ Էնպես չի, որ նաև Սերժ Սարգսյանը մի բան մտածում է եւ գալիս ասում է՝ «Վեր, սա պետք է ընդունենք»։ Սերժ Սարգսյանը այդ որևէ բան մտածելուց հաշվի առնում, թե այս սեգմենտը ինչպես կընդունի այդ որոշումը, մյուսը ինչպես կընդունի, այս օլիգարխը, այս խոշոր բիզնեսմենը եւ այլն։ Երբ կառավարությունը նշանակվեց, շատ պատկերավոր եւ շատ բնորոշ մի բան ասեց Գագիկ Բեգլարյանը, երբ նրան հարցրել էին, թե ով ադ չի զգում, որ այլևս նոր կառավարություն։ Նա ասել է, ես այո, ես այնտեղ եմ, որտեղ կայացվում են բոլոր որոշումները, այո, այդ գործկոմում է։ Այսինքն Հայաստանում պարլամենտական կառավարում ասածը դեռ երկար ժամանակ իրականում լինելու է այդ պոլիբյուրոյի միակուսակցական կառավարումը, որտեղ որոշումները կայացվելու են եւ հետո գնան արդեն կառավարության մասով կառավարությունը կկայացնի իր մոտ, կդակի կամ կորոշի եւ խորհրդանի մասով։ Երկար ժամանակ դեռևս տեղի լինելու է այս իրավիճակը եւ այս իրավիճակում նաեւ շատ խոսուն է, օրինակ ինչը Սերժ Սարգսյանը չի ասում, թե ինքը ինչ անելու 18 ապրիլից հետո, բայց մենք տեսնում ենք, թե ինչպես են փորձում ներկայացնել, որ նա անփոխարինելի է, որ նա ոչ միտեղ չի կարող գնալ, այսինքն չեն էլ ուզում, որ գնա, որովհետեւ երբ որ ինքը հեռանում է, այդ պատասխանատվությունը քաղաքական մնում է այդ ամբողջ թիմի վրա։ Հիմա այդ թիմը բացարձակապես նույն ոչ միայն պատրաստ չէ, չեն էլ ուզում այդ պատասխանատվությունը ստանձնել։ Այդ թիմի հիմնական մոտիվացիան տնտեսական շահերն են։ Կան քաղաքական դեմքեր, որոնք քաղաքական ելույթներ են ունենում, բայց շարժիչը առանցքային այդ թիմի տնտեսական շահերն են։ Հակոբ ջան, դու մի բան ես նաև շրջանցում, որ այդ թիմը այնու առաջին հերթին հենց ինքը իրեն է պաշտպանում, երբ որ խոսում է իր ամփոխարինելության մասին, որովհետև լինի փոփոխություն։ Որտեվ կա այնու ամենայնիվ տեսնում ես, որ Կարեն Կարապետյանը ավելի շատ հենց իր վերած մարդկանց է վստահում եւ այդքան է, թեև լիներով կուսակցության առաջին փոխնախագահ, իր կուսակցական կառավարում ասած այդքան բան չարել։ Չէ, ես չեմ կարծում, որ օրինակ այդ նույն թիմը շատ հանգիստ իրան պաշտպանված էր զգում, օրինակ Ռոբերտ Քոչյանի օրոք։ Հետո հիմա պաշտպանված ազգում Սերժ Սարգսյանը, այսինքն այդ թիմի համար գլխավոր է, որ լինի մեկը, որը երաշխավորի անվտանգությունը։
ամբողջ պատասխանատվությունը վերցնի իր վրա եւ երաշխավորի անվտանգությունը։ Հիմա այդ թիմը ամենից շատ վախենում է, որ պատասխանատվությունը իր վրա է մնալու։ Այսինքն ամեն պատգամավոր գիտակցում է, որ ես պարլամենտում վախենում եմ քաղաքական պատասխանատվություն։ Այո, որովհետեւ այդ պարլամենտը քաղաքական չի։ Բայց հիմա կամադրորեն դառնալու է թիմ 1 քաղաքական պատասխանատու։ Բայց հաստատի այդ պարլամենտը պատասխան քաղաքական չի, դրա համար էլ չի կարող դառնալ, դրա համար որոշումները կկայացվեն դեռ երկար ժամանակ ՀՀԿ պոլիտբյուրոյում, գործկոմում։ Որովհետեւ այդ խորհրդարանը քաղաքական չի։ Այդ խորհրդարանում քաղաքական դեմքեր կան, բայց չկա քաղաքական մոտիվացիոն մեծ համակարգ։ Համակարգը տնտեսական, այնտեղ ամեն մեկը իր շահի համար է քվյարկում։ Տարբեր խմբակցությունները Շարմազանովը տնտեսական ի՞նչ շահ ունի։ Շարմազանովը քաղաքական դեմքերի մեջ է, բայց Շարմազանովը չի մենակ այնտեղ որոշում։ Բայց ինքը ամենաշատը Շարմազանովը չի տրամադրությունները ստեղծում մենակ իշխանության մեջ։ Այնտեղ կան բազմաթիվ մարդիկ, որոնք նույնիսկ ելույթ չեն ունենում, բայց նրանք շատ ավելի ազդեցիկ են, քան ելույթ ունեցող հանրապետականները։ Եվ այս է խնդիրը, միչև պարլամենտի այս բնույթը չփոխվի, մենք չենք կարող մտածել, որ այդ պարլամենտը կարող քաղաքական գործունեություն եւ գործառույթ իրականացնել։ Նա լինելու է ցուցանակ, բայց մյուս կողմից նաև ուզում եմ ասել, որ իհարկե սա նաև օբյեկտիվ է, այսինքն չէր կարող ուրիշ կերպ լինել, ասենք 20 տարի ձևավորված մի հատ համակարգ, չէր կարող մի տարում կամ երկու տարում լրիվ այլը դառնալ, եւ դրա համար եմ նաև ասում, որ սա անցումային եւ որոշակիորեն միջանկյալ խորհրդարան է, եւ իշխանությունն ինքը, այսինքն համակարգն ինքը ունի մոտիվացիա, որպեսզի խորհրդարանը այդուհանդերձ դառնա քաղաքական։ Պարզապես էս ամբողջը կախված է հենց նրանից, թե ինչքանով է լինելու էֆեկտիվ նոր վիճակը, նոր ռեժիմը, երբ բիզնեսը կարիք չի ունենա անմիջապես քաղաքական լծակը իր ձեռքը պահելու, իրեն անվտանգ զգալու համար։ Այսինքն ոսո Արտակն ասում, մենք այդ կետին կհաստենք, որ պարլամենտը կդառնա քաղաքական, լավագույն դեպքում 2022-ին հաջորդ դեպքում։ Կարծում եմ լավագույն դեպքում։ Պատգամավորական մանդատի գինը կբարձրանա։ Լավ, Իվան ասեմ, այսինքն ըստ ձեր կանխատեսմամբ եկող տարի ելի ստերային կառավարում ալնելու մեր երկրում։ Հիմա մենք գիտենք, այս կառուցվածքը 25 տարի է, հա, կար Բարամյան 26-ը, դա գլխավոր քաղաքական մարմինն էր, այնտեղ էին կենտրոնացած բոլոր լծակները, այնտեղ որոշում էին կառավարությունը, պարլամենտը իրականացնում էր։ Հիմա չկա այդ ինստիտուտը։ Կա նախագահ, բայց չունի այն լիազորությունները, անհամեմատելի է։ Վարչապետը նույնպես չունի այդ լիազորությունները, այդ լիազորությունը ունի պարլամենտը։ Բայց դուք ասում եք, որ ստվերային անելու։ Այսինքն որտեղից է լինելու կառավարումը։ Երկրի կառավարումը, կառավարության ազգային ժողովի, ուզում եք ասեք, Բարամյան 26 չկա։ Ուղղային կենտրոնը ողջունեցել։ Ես համաձայն եմ։ Պոլիտբյուրոյի կարծիքով շատ լավ ձևակերպում էր։ Մելիք Ադամյանը 2-ը, չէ՞, դա էլ ինը։ Մելիք Ադամյանը 2-ը։ Կարող ենք մի տարի հետո հանդիպել այս կազմով, արդյոք նաև մեր հանդիսատեսը։ Ես որոնք ամենևին պատահական չի, անդրադառնալական չի Մելիք Ադամյան 2-ը հասել, այն պարզ պատճառով, որ ՀՀԿ-ն այսօր ընտրությունները հաղթած իշխող կուսակցություն է, որը ունի առաջնային մանդատ խորհրդարանում, ունի ձայնի, այսպես ցանկացած օրինակից անցկացնելու հնարավորություն, հետևաբար ՀՀԿ-ն պետք է որոշի։ Որոշում է քաղաքական գործընթացները եւ դրա մասնակիցներին։ Այսինքն մենք այնպես չենք պիտակավորում քաղաքական գործընթացները ու ոչ էլ փորձում ենք անալոգներ բերել խորհրդային անցյալից, այլ քաղաքական տրամաբանության ըստ ընտրական օրենսգրքի եւ սահմանադրության։ Այսինքն սա շատ լեգիտիմ process է։ Տրամաբանական, այո, դա գրված է սահմանադրության մեջ։ Համաձայն եք։ Ընդհանուր առմամբ դե յուրը ոչինչ չունեմ ավելացնելու այդ կապակցությամբ, ասեի թե չէ։ Սերժ Տատոնը, դուք տեսնեք, որ մեր քաղաքական մեկնաբանները փայլուն նոր տարվա շատ լավ տրամադրությունը մեսիջներ են ձեզ հաղորդում, թե ոնց անելու եք ող տարի։ Մեր պարլամենտի գործունեությունը եթե փորձենք ամփոփել, հա, այսպես մի կարճ բառով 17 թվական հաջող էր թե ոչ։ Այո, ընդհանուր առմամբ հաջող էր, եթե անգլիացիների պես ասենք, լավագույն նորությունը վատ նորությունների բացակայությունն էր։ Ես կարծում եմ, որ հերանեկարային իմաստով տեղի ունեցան այնուհանդերձ հիմնարար բաներ, դա մեկը, ես կարծում եմ, Արցախի խնդրում է, որ բավական երկարաժամկետ առումով կայունության հարաբերականության մեխանիզմներ են ձևավորվում եւ նկատելի է այդ process-ը, եւ մյուսը Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը, որը կարծում եմ դե ֆակտո Հայաստանի ներքաղաքական օրակարգը ավելի շատ թելադրվելու է հենց այդ համաձայնագրով, եւ առանցքը իրադարձությունների կազմելու է այդ համաձայնագիրը, ուղակի լինի թե անուղակի, ես կարծում եմ, լայն process-ը, եւ այդ առումով դրական է, իհարկե դրական էլի եմ կրկնում, հասարակությունից դեռևս շատ հեռու է, հեռանկարում է, եւ եթե պահպանվի հուսանք, որ ինչ-որ մի փուլում նաև այդ ամեն ինչը կանդրադառնա հանրության։ Տիկին Սայլյանը,
Դրական էր տարին, հաջող էր թե ոչ։ Ենի մաստով, որ ես միջարյուս դրա մասին ամենակիչը խոսեցինք, բայց դա թերևս ամենակարևորներից մեկն էր, հաշվի առնելով անցած տարվա ապրիլի իրադարձությունները, հաշվի առնելով, որ այս տարի այնուամենայնիվ բանակցային գործընթացի ինչ որ փորձեր եղավ այդ ճաշճասած վիճակից հանելու և ռազմական գործողություններ, որը կանխատեսում էին, որ պիտի խոսել կարանք հանգիստենք, որտեղ Ռուսաստան ընտրություններն, բայց կանխատեսումներ կային, որ մեր ընտրություններից հետո կարող է լինել, դե եւ ես ամենամեծ ուրախությունը, որ կարող է լինել, որ այդ կանխատեսումները չիրականացան, էլի, այնուամենայնիվ, որովհետեւ այն Այսինքն դու ես այդ մոդելի մեջ, որ լավ է ներ, որ վատ նորություններ չկան։ Այո։ Պարոն Ալեքսեյան, լավ տարի էր։ Ես կարծում եմ, որ չափավոր սպասումների տարի էր, որոնք որ հիմք են ստեղծում, տեսնել թե 2018-ը հիմք են տալիս ընդհանրել, որ 2018-ը կլինի հետաքրքիր զարգացումների տարի։ Դե որ հետաքրքիր զարգացումներն էլ են, դա հաստատ։ Խոսքը միայն թե ով կլինի վարչապետը դրա մասին չի։ Խոսքը նաև նրա մասին է, որ հաջորդ տարի մենք այս տարի հիմք դրեցինք շատ խոշոր սահմանային միջադեպերը նվազացնելու նոր ռազմատեխնիկայի դեմանը, ոչ միայն բացի Եվրամիության հետ պայմանագրից, նաև ռազմաքաղաքական բլոկի լուրջ բարեփոխումներ տեղի ունեցան, նոր երկու գլոբալ ծրագրեր սկսվեցին, որոնց արդյունքները կտեսնենք մյուս տարի։ Տնտեսական առումով կառավարությունը ջանքեր գործադրեց, ինչպես ասացինք, որ այդ ջանքերը բավարար չեն, որպեսզի հանրային մեծ լինի, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ մեր երկրի քաղաքացիների համար երկու ամենակարևոր բանն է, որ գոնե ոչ միայն խաղաղություն, խաղաղությունը ամենագլխավորը, անվտանգությունը, երկրորդը հնարավոր է, որ այս տարի տնտեսական աճը չզգացին, բայց շատ ավելի կարևորը երկու կարևոր բան։ Առաջինը, որ տեսնեմ, որ փորձում են, այսինքն իսկապես տեսնեմ, որ ջանք կա, ու երկրորդը, անկախ նրանից, թե ով է իշխանության տերը, ով է կառավարությունում, վերաբերվում են երկրի քաղաքացիներին, յուրաքանչյուր իր գործան և քաղաքացիները վերաբերի արժանապատվության։ Ամենամեծ դժգոհությունը գալիս է, որ քաղաքացին զգում է, որ իրեն չեն հարգում, երբ իրեն ստում են կամ խափում են, արգանքի արժանանում են։ Այո, արժանապատվությունը ամենակարևորը։ Բայց դուք ցենց շուտ ինձանից չեք կրծնի, ես հաղորդման ավարտին ուզում եմ տամ 2017 թվականի ամենահնչած հարցը, ով է լինել հարցերի հարցը, այո, հարցերի հարցը, որոն դուք տանջում էիք քաղաքական գող խեղճ Արմազանովին, ինչքան տանջեցիք, ով է լինելու 17 թվականի վարչապետը ըստ քեզ։ Ինձ ասում Կարենը Կարապետյան, չի գիտեմ։ Չէ, ես գիտեմ, որ ոչ ոք չգիտի, այնպես չի, որ ես կարծում եմ, որ դու ասում ես, այն ինձ ասել են, բայց քո այ ինտուիցիայով, լրագրողական փորձով, վերլուծական կարողություններով ով կլինի։ Չէ, ստեղ լրագրողը դու ես, իրանք չեն։ Դա վարչապետ կլինի այն անձը, որի վերաբերյալ որոշում կկայացնի Սերժ Սարգսյանը, գուցե հենց ինքը։ Պարոն Ալեքսեյան, ով կլինի ապագա վարչապետը։ Ես կարծում եմ, որ դա կարևոր չի եւ այլն, այսպեսի պատասխաններ չեն ուտում։ Ես ավելի հստակ եմ ասում, պատասխանեմ, ես կարծում եմ, որ այդ ապրիլյան վարչապետի հետ կապված մեր երկրում կա գավառական կոմպլեքսավորվածություն եւ այդ գավառական բան ինտրիգը պահելու, չգիտեմ, հավատարմություն, ընդ որում դա առաջի հերթին գալիս է ՀՀԿ-ից։ Հանրապետական կուսակցությունը հաղթել է ընտրություններում, հանրապետական կուսակցությունում ամենափորձառու քաղաքական գործիչը, որը ի վիճակի է եւ ծանոթ է երկրի անվտանգությանը, ռազմական ոլորտին, օլիգարխիային, որը ի վիճակի է պայմանավորվել բոլոր մյուս քաղաքական կուսակցությունների հետ, զանգել բոլորին, այդ թվում բոլորի հետ բանակցել, դա Սերժ Սարգսյանն է, հետեւաբար նա էլ կլինի, չի կարող լինել անակնկալ և չի կարող լինել այդպես մեծ ինտրիգ։ Խնդիրը ընդամենը հետևյալն է, որ ես կարծում եմ, որ ժամանակին Սերժ Սարգսյանը ասել է, որ ինքը անձամբ չի առաջադրվի, կամ ինքը անձամբ դա չի ցանկանա։ Միանգամից, բայց այլևս երբեք չի կարողանա։ Այո, բայց դի հիմա ընդամենը հանրապետական կուսակցությունը քաղաքական հող է պատրաստում, որպեսզի ասի, որ այո, ինքը իր խոսքի տերն է, ինքը անձամբ հանդես չի գալիս, բայց կուսակցությունը իրեն է առաջադրում։ Ահա։ Պարոն Ալավերդյան, ով կլինի վարչապետ։ Ես գրեթե համոզված եմ, որ վարչապետ կլինի Սերժ Սարգսյանը, իսկ Կարեն Կարապետյանը կլինի առաջին փոխվարչապետ, տնտեսական բլոկի ղեկավար, ինչպես որ հիմա է։ Իդեպ ես նաև կարծում եմ, որ Բաղրամյան 26-ը որպես ուժի կենտրոն չի տեղափոխվելու, որքան տեղյակ եմ, վարչապետի նստավայրը լինելու է Բաղրամյան 26-ը, իսկ առաջին փոխվարչապետը շարունակելու է ղեկավարել
հրապարակում հանրապետության, այնպես որ առանձնապես նույնիսկ այդ առումով փոփոխություններ ցավոք չեն լինելու 2010-ին։ Հաստների փոփոխություններ նախագահը։ Բամադրան, ով ալինելու վարչապետ հաջող։ Հետաքրքիր մի բան կամ հասարակության մեծ մասը համոզված է, որ որոշում կա կայացված, բայց այդ մասին ինչ-ինչ նկատառումներից են չեն ասում։ Էս էլ ինչ որ հանրային կոմպլեքս է, մարդիկ միշտ մտածում են, որ արդեն ամեն ինչ այստեղ է բաղկացած։ Իշխանությունը, որը մեկի մտքով չեն պատկերացնում, որ հնարավոր է իշխանությունն ինքն էլ չգիտի, ով է լինելու, որովհետև այդ լինելը, ելի եմ ասում, մի անձի որոշում չի, ցանկություն չի, դա կախված է լինելու տնտեսական, արտաքին, անվտանգության բազմաթիվ գործոններով։ Եվ այս պարագայում ես կարող եմ թվարկել մի շարք պատճառներ, թե օրինակ ինչու Սերժ Սարգսյանը կարող է նպատակահարմար չհամարել, որ ինքը լինի վարչապետ 18 ապրիլից հետո։ Քո կարծիքով ով կլինի։ Ես դրա համար եմ նշում, որ գործոնները բազմաթիվ են եւ այսպես ասել իմ կարծիքով նշում եմ, Սերժ Սարգսյանը բազմաթիվ պատճառներ ունի չլինելու եւ դրանով ավելի ուժեղ եւ իշխանության վրա ավելի մեծ ազդեցություն ունենալու։ Որովհետև ներկայիս համակարգի պայմաններում հանրապետական կուսակցության նախագահի պաշտոնը լիովին բավարար է տևական ժամանակ իշխանությունը հենց այդ դրսից առավել նվազ պատասխանատվությամբ, բայց առավել մեծ ճկունությամբ իշխանությունը կառավարելու համար, որովհետև հիմա ստեղծվում է բազմակենտրոն իշխանական համակարգ։ Մի քանի առանցքային բաներ, գերագույն գլխավոր հրամանատար խաղաղ պայմաններում չկա, այսինքն բանակի հարցում պաշտպանության նախարարը այդ դրանով հանդերձ ավելի մեծ քաղաքական կշիռա ձեռք բերում։ Կա անվտանգության խորհուրդ, որին տրվում է որոշումներ կայացնելու իրավունք, որը ի պաշտոնը գլխավորելու է վարչապետը, բայց կայացվելու է որոշում մնացյալ անդամների մասնակցությամբ եւ ձայներով։ Այսինքն այդ բազմակենտրոն համակարգը ձևավորվում է նաեւ այն հաշվարկից ելնելով, որ Սարգսյանը կարող է նաև չլինել վարչապետ, եւ այդ բազմակենտրոնությունը նրան հնարավորություն է տալու էֆեկտիվ կառավարել հանրապետականի նախագահի պաշտոնից։ Եվ այս իմաստով դրա բազմակենտրոնությունը, ասենք, ասենք ներստատողները 2017-ի սամել վերջին եթերն էր, մենք բացի Հակոբ Բադրանից, որը խուսափեց ասել, մեր լրագրողները վերցեցին պատասխանատվություն, իրենց կանխատեսումն արեցին, մի քանի ամսից մենք կտեստենք կստանան 2017-ի գլխավոր հարցի պատասխանը, մնացածը ինչ մենք վերլուծում ենք, դուք դա զգացել եք ձեր կյանքի վրա եւ շատ լավ ինքներդ գիտեք ինչներ լավ թե ինչ վատ, բայց ամենակարևորը որ մենք պետքա ֆիքսենք այդ կյանքի, ձեր կյանքի որակը ընտրությունների ժամանակ որոշելա ոչ թե հանրապետականը, ոչ թե Սերժ Սարգսյանը, ոչ թե ընդդիմությունը, ոչ թե Պուտինն ու Տրամփը, այլ որոշել եք ինքներդ դուք ձեր քվեարկությամբ, այնպես որ վայելեք եկող 2018-ը։